Ֆրանսիայի նախագահ զինված ուժերի գլխավոր հրամանատար և Անդորայի արքայազան Էմանուել Ժան-Միշել Ֆրեդերիկ Մակրոնը միաժամանակ երկու խնդիր ունեցել. Նախ մեզը խփեց գլխին, իսկ հետո սկսվեց խոսքի անմիզապահությունը։ Այս մասին ասել է Ռուսաստանի Դաշնության անվտանգության խորհրդի փոխնախագահ Դմիտրի Մեդվեդևը, մեկնաբանելով Մակրոնի հայտարարությունը եվրոպական ռազմական ուժերի Ուկրաինա մոտ գործելու հնարավորության մասին։ Մեդվեդևն ասաց, որ իր համար ընտրել է այս հատուկ իդիոմի, քանի որ այն օգտագործվում է չմտածված ռեակցիաների հակված մարդկանց առնչությամբ։ Շակերտներում, հաշվի առնելով Մակրոնի պատրաստակամությունը, կիսելու Ֆրանսիայի միջուկային զինանոցը բոլոր պատրաստական եվրոպացիների հետ, կարող ենք ասել, որ նրա խոսքի անմիզապահությունը երկարաժամկետ և ցավալի հիվանդություն է։